Ce aici e hăluș? Lovem, lovem, lov cândeni, ele vi lov cândeni. Iar cine a jovat sub orță aici când ne cândeni. Lov cândeni. Ai sura Ravățean, Arhnan aluț hetu, în cima se mătață ți te sama șat care vă rore vă ai petu. Mătață ți vor. Eta cărkir cândeni, ți-o învăț oră smana. Ce? Bă, aici. Ori și nici mătață ți-o. Հաղթա հարելիք, վարպետ։ Հաղթա աստված, անելիքներ ունեմ շատ, կնտիրս դա է, ծավարիքը լինի, որ չէ ավարտեմ։ Վարպետ, ինչ էիք այսօր հիշում, ինչ էիք մտորում։ Գինեք ինչ, մի ամբողջ ապրած կյանք, ա հանկարծ իրեն մանրամասներով միջև անգամ, առաջ տգարվեց, հետաքրքիր է, ծացում ես թե ես բոլորը դու ես ապրել, դու ես անցել, դու ես սխալվել, դու ես հաղթահարել, շատ հետաքրքիր է, ներասանի կյանք շատ հարուստ կյանք պարզվում է։ Որ ակնթարթները կուզեիք կրկնում։ Որ ապրումները կուզեիք կրկնում։ Մի արկե, առաջին, առաջին քայլերը, այդ տանտրոնում, բեմի վրա, առաջին. Երջանիք, ամենա երջանիք, տարիները, ամենա մեծ հույսերը, հետ էին դրանք, դը վերջին աշվով մարդը ինքը իրեն կնդանդատն է, և չգիտե ուրիշների մոտ ինչպես, շատ հաճախ ես հիշում եմ իմ թերությունները, իմ սխալները, որի համար են ինձ շարունակում եմ վախարակել, չարած բաների համար, կամ սխալ արած բաների համար, պետք է միշտ լսել, հոգու կանչուտ, ինչ-որ տելադրում է, ինչ-որ ուշում է, հուշում է, ինչ է հուշում, մետք է ուշադիր լինել, այդ հոգի միշտ, ոչ ես, ինչ է, ոչ, Վարպետ էս որ ձեզ ովքեր շնորհավորություն։ Վեսնում են հիվանդանոցի բակում շատ են ձեր, մանկության ընկերները։ Ընկերները ես բոլորը, վարճապետը, միջև անգամ, շատ վարդիք էին, ընկերները հիմնականում։ Ասմեն, մաղթը միշտ հաշիր է տալիս ինքներ եմ ծնընդյան օրը։ Ես շատ ինքս իմ նկատմամբ խիստ եմ շատ, բաներ կա, որ չեմ կարողանում ինձ ներել, բաներ, որոնք պտի չարվեր կամ, որոնք պտի արվեր նույնիսկ։ Վարպետ, ասում են դերասանի կյանքը իրենը չի, ապրում է բեմի համար, ապրում է հասարակության համար, ապրում է կարծիքի համար, հասնում եք ապրել ձեզ համար։ Չէ, ըստ երևույթին չէ, չի հաջողվել, դա
չեմ կարող հիմա ասել ինչ էր դա, ուրիշի ապրած կյանքեր էին, ուրիշի գործունեություն, ուրիշ մարդիկ, բայց քո հոգով անցած, քո սրտով անցած, քո էության մեջով անցած, դառնում են նաև, նաև քոնն են դառնում են ինչ որ չափ. Իսկ այսօր ումից եմ սպասում, ինչ որ պան սպասում, կամ ինչ եք սպասում, Աստծուց, մարդկանցից։ Ինձ դեռ քիչ եմ սպասում, դե այս տարեքում ինչ կարող է սպասում, որ ասում, ուրեմն, հոգիս չարած, միտքս չարնեց Աստված, նախ դրամասին եմ մտածում, որ իմ ուղեղը տեղում լինի, բեր չդառնամ, որ մեկի ցավ չդառնամ, որ մեկի, եվ վերջապես եթե ապրում եմ, շնչում եմ, կարողանամ գործ անել. Ինձ միշտ մեղավոր եմ զգացել, երբ որ չեմ աշխատել, կարողացել եմ կամ չեմ աշխատել, կամ պարտականությունից չեմ կատարել, պետք է ապրել երկու դեպքում, առաջինը պետք լինելու համար, հա, որևէ մեկին, սկսածքով հարազատից, վերջացրած ասել, քո ժողովրդով, քո պետության համար, և պետք է ապրել գործելու համար, եթե չես գործում, չես աշխատում, իմ աշխունի ապրել։ Ձեզ միայն կանք ենք մաղթում, ուշ։ Շնորհակալ։ Շատ եմ շնորհակալ։ Վանի։ Ձեր շնորհավորանքը չեք բացել։ Հեղավալիշ, շնորհակալ եմ որ եմ։